Սյունիքի մարզի Գորիս քաղաքից Ազատություն TV-ն է այս պահին հեռարձակվում։ Ռաֆ Հովանեսյան, ինչպես տեսնում եք, շրջում է Գորիսի փողոցներով, մինչ այդ նա այցելեց Գորիսի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Այստեղ, ինչպես հասկացանք, հավաք հանդիպում, որպես այդպիսին նախատեսված չէ, պարզապես Ռաֆ Հովանեսյանը կշրջի փողոցներով Գորիսի, ողջունի մարդկանց, մտնում է տարբեր խանութներ, տարբեր գրասենյակներ։ Տեսնենք Ռաֆ Հովանեսյանը ելույթ կունենա այստեղ, թե ոչ։ Դուք ինչպես եք։ Դամանս կամաս։ Այո։ Գաստուգել ես։ Այո, այո։ Ձեզ հետ միասին։ Գեցեք, գեցեք։ Ձեր խիզախություն եւ հաղթանակը դեր կհասնի ամբարը։ Հիմա մտնում ենք տոնավաճառ, Ռաֆ Հովանեսյանի, Ռաֆ Հովանեսյանը մտավ տոնավաճառ։ Գորիսի հաղթանակ այստեղից բացվեց, այո, շնորհավոր Զադիկ, Աստված բարի մեր ընչացյալներին հիշատակելույս էսօր, և Աստված բարի ձեր աշխատանքը, հաջողություն։ Գորիսի փողոցաշարը այստեղ է, բարի աշխատանք, բարի աշխատանք։ Հաջողություն։ Քեզ էլ հաջողություն։ Քեզ էլ հաջողություն։ Ինձ հաջողություն։ Քեզ էլ հաջողություն։ Քեզ էլ հաջողություն։ Քեզ էլ հաջողություն։ Շատ եմ արգում։ Շնորհակալություն։ Կամ եք ես տեսնեմ տելևիզիոնում ուրախանում։ Այո։ Մեկ-մեկ դղամարդիկ վախենում են բարևելուց, բայց գանակ ուժեղ են, այո։ Ես
ხაბარ. აბრე, ხაჯოღოჩუნი. ხაჯო, ბოლორის ხაჯოღოჩუნი. ველავ მნაცე. ბარე. ბარე, ბრატი. ბარე, ბარე, ჰაირი, ინსეს ლაბეს. Yok bu kitesine konmayacağı için kormetli. Ne, lave, lave, mevzekne. Pokfume yer gire, menk pokume. Yok artık pokele, kayo. Nuiz betçünen koselu, artık giden kanelika. Arokçun cez boloriz hacı Boloriz, boloriz. Mer kakasını, mer yer dasartnerin. Abrilinin nor hayastanumen abrilu. Abrilin dasartneri o çişçimini. Դե հաջողություն ձեզ։ Հավեր։ Բարեք հաջողություն։ Ես մեքենա ոտը։ Անուան չեմ ներողություն արդեն հաստատին երկրորդ անգամ ընտրություններից հետո Սյունիքի մարզ ի՞նչ փոփոխություն եք զգում ոքու էական փոփոխություն մի փոքր դեր մի խավի մոտ բարի դեր ինչպես է շատ հարգում եք ձեզ շատ Նկատելի է որ մարդիկ այս անգամ ոնց որ ավելի քիչ են քան նախորդ։ Ոչ, սխալվում ես, գորիսում քիչ են հավաքվում, բայց ինչպես տեսակ, իրենք ասպես փողոցի մայթերում շրջակցում, շուգայում անգամ գորիսում որտեղ մեծ խախտում լցոնում եղավ, իդարբերություն Ղապան եւ Սիսիան որտեղ հաղթական դրամատյուն է, նույնիսկ բաշլական դվյաներով գորիսը ամենա հերոսական, բայց վախի ամենա ստորին անդունդում աբրող քաղաքներից մեկը, մեկն է եւ դա մեր գործող իշխանության, գործող մարզբեդի եւ նաեւ մեր իրականության պատճառով է եւ կարծում եմ որ Գորիս անգամ դուրս է գալիս իր սարսափից վախից, ինքը դիմադրել է թշնամուն, գրադը իր գուրսի վրա վերցրել է Կապանի մեր ամբողջ սահմանային գոտու հետ մեկտեղ պաշտպանելով մեր տարածքային ամբողջականությունը, իսկ հիմա արդեն ժողովուրդը կամաց-կամաց վեր է հառնում եւ փոփոխությունը հանրանում է, որ որոշ քաղաքներում բացահայտ, որոշ տեղեր նոր խմորման միջոցով մարդիկ հասկանում են, որ այսպես պարզապես շարունակել չեն կարող եւ չենք շարունակելու այսպես։ Եթե անդրադառնալ լինենք նամակագրության այս փուլին ներկա պահին, արդյոք փակուղային չէ իրավիճակը։ Ես չէի ասի փակուղ, եթե փակուղային է, դա գործող իշխանության կողմից է փակուղի, որտեղ ես միշտ ներկայացրել եմ թե բանավոր դե գրավոր համազգային լուծումների իմ մոտեցումը, առանց ստանալու որևէ համապատասխան արդի գործածությամբ ադեկվատ պատասխան, բայց փակուղին իրենք են ստեղծել փետրվարի 18-ին ամենդեղ անգամ եկեղեցիներում եւ իշխանական շրջանակներում խոսում են բռնազավթման, սեփական ճշմարտությունը բարդացրելու մասին, գեղձիկ, հուդայի 30 արծաթ, այդ բոլորը իրենք արեցին եւ ուղղակի անթույլատրելի է եւ ամոթ է, որ Եկեղեցիներից մինչև իշխանական ամբիոններ, մինչև հիմա չեն կարող դեմ հանդիման գալ պարզ ճշմարտության, որ հայ ժողովուրդը իրենց Բարև ձեզ, Աստված բայ ձեր ընտանիքը։ Գորիսի իսկական դամ պատկեր, սա իրական Հայաստանն է այստեղ։ Շնորհակալ ուրիշ արիքով։ Գալի նայ։ Գալի։ Բոդուն է սա։ Հավի դա։ Սա իրական Հայաստանն է, եւ իրական Հայաստանը դա ոչ միայն այս բագն է,
մեր բնությունը, այն նաև իրավունքի պահանջարկը, որ հայ ժողովուրդը արձանագրեց փետրվար 18-ին, և ով որ քաջի, ով դղամարդ է, ով ունի մի թույզնինչ գիտակցություն, պիտի այլևս բեմերից և խորաններից գեղձիկ կամ սուտ կամ սպառնալիք չկարոզի ժողովրդին։ Ես կարծում եմ, մենք գտնվում ենք կարևոր փուլում, դա իրավունքի փուլն է, և այլևս որևէ մեկը չի վերցնելու այդ իրավունքի պայքարը մեզանից։ Արդեն Գորիսը, Հովանեսը հարցրեց, եթե համեմատենք նախորդ այցերի հետ, մեծ փոփոխություն է, կար ժամանակ, որ նույնիսկ 2-3 հոգի դուրս չէր կար։ Պարոն Վանիսյան, եթե կարելի է, ինչպես կգնահատեք Բարգավաճ Հայաստան հայ հեղափոխական դաշնակցության կուսակցությունների կեցվածքը և հայ ազգային կոնգրեսի, արդյոք զգում եք, որ նրանք ձեր հետ են, որտեղ այդ երեք կուսակցությունների դիրքորոշումը մի քիչ անհասկանալի է, ինչպես ռուսներն են ասում, «Ինչ միասը ինի ռիբա»։ Ինչ կարող եք ասել։ Իլի ի միասը ի ռիբա, այսինքն ամեն մեկը ունի իր հարկելի դեսագետը։ Հարկում եմ իրենց մոտեցումը, թե չմասնակցելու վերաբերյալ, և նաև այդ գուսակցություններից, որ ինակեմար դաշնակցությունը շարժման վաղորից միացել է, հուսում, որ այդ կթարմացնի, կվերը հաստատի այդ ժողովրդի գող լինելու մասին։ Ին Վարդան Օսկանյանը մի փոքր այլ ավելի քաղաքացիական տեսագետը ներգայացնում ընդհանուր գուսակցության հետ համեմատած, բայց բոլոր դեպքերում ամեն մեկը իրեն համար պիտի որոշի, ես ոչ մի ակնկալիք չունեմ, ոչ էլ հավատակնիչ, ամեն մեկը կարող է միանալ իր ցանկացած եղանակով, բայց ինչպես փետրվար 18-ին և դրանից հետո բազմաթիվ անգամներ ասել եմ, ոչ թե գուսակցությունները արդեն ավելորդ են, ոչ, բայց գուսակցությունները արդեն պիտի իրենց նոր դերակատարումը հասկանան, որ փետրվար 18-ին հաղթել է Հայաստանի քաղաքացին։ Դուք սյունիքում եք և հետաքրքիր է ձեր հիմնական ասելիք սյունեցիներին որն է, որտեղ իսկապես սպասելիքներ նաև ունեն և որն է լինելու ձեր հետագա գործողությունը։ Ես սյունիքը չէի ուզենա դարանջատել Հայաստանի Հանրապետություն որևէ այլ հարազատ և հայրենի մարզից, յուրաքանչյուր մարզ հարազատ է, մենք մի ամբողջական մեկ երկիր ենք, եմ ոչ, ես չեմ, մենք թույլ չենք տալ, որևէ մեկը բաժան-բաժանի անի մեր ժողովուրդը, ռուսահայ, ամերիկահայ, հայաստանցի, արցախցի, ոչ, սա մեկ ժողովուրդ ենք, Սյունիքը ի հեջուկս ճնշումների, ի հեջուկս նրան, որ շատերը համարում, որ Զանգեզուրը իրենց սեփականությունը, փետրվար 18-ին ասացին ոչ, նժդե իրական հետևորդները, գենաց խմողները չեն, այն նրանք, ովքեր իրենց գամքով, ողնաշարով ասում են, որ մեր հայրենիքը, մեր իշխանությունը ետ ենք բերելու։ Ընդգծված է Գորիսի վախը, որը մի քիչ զարմանալի է, որ Գորիսն էր քույր քաղաքների հետ մեկտեղ, որ իր գրծքի վրա ընդունեց թշնամու գրագը, քանի զոդվեց Գորիսը, և ուղղակի անհեթեթ է և անպատկերացնելի, որ գալի է Գորիսցին։ Ինչպես նաև Գեղարքունի կան դեղեր, որտեղ դղամարդիկ դառնում թիգունքով են ինձ բարևում հերանում են, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ ժողովրդի մեջ արդեն երացող քաղաքացիական ազգային կամք կա, և ուզում են նաև միանալ և միանալ այդ իրականության, որի համաձայն մենք միասին մեր երկրի քաղաքացիներ զինվորներն ենք, առաջ երթին Սյունիքի սահմանային գոդիները մինչև Դավուշ, բայց միաժամանակ դա գլնի հնարավոր, երբ շարքային Գորիսեցին, Զանգեզուրցին և Հայաստանցին ասավ, որ սա իմ բարդնու պատասխանատվությունը, և դա նշանակում է, որ ես չեմ վախենալու սրանից հետո իմ քաղաքում և իմ մարզում է։ Բոլորս գիտենք, շիդակ խոսենք և շիդակ նստենք, ով հայելու մեջ նայում է ճշմարտորեն, գիտի, որ վախ են սփրել գործող իշխանությունները, գործող մարզբետը և այլ իրենց արբանյակները։ Ես գիտեմ, որ Գորիսում գա հրաշալի երդասարտություն, համասարան, որ պատրաստ է, և ես կարծում, որ մենք կտեսնենք այդ օրը, որ եթե 2-3 ամիս առաջ ընդհանրապես ամայեր էր Գորիսի փողոցները, հիմա մարդիկ դուրս են գալիս, և դա ոչ թե ինձ համար լավություն են անում, դա ոչ թե մխիթարանք է, դա իրենց իրավունքն է և իրենց և մեր բոլորի արժանապատվությունը։ Իմ գոչը այն է, որ ամեն մեկը դուրս գա նեղմիտ, վախի հորձանուտից, և դեր կանգնի այն իշխանությանը, որը պատկանում է հայ ժողովրդին, որը գրանցեց Սյունիքը, այո, անգամ Սյունիքը, փետրվար 18-ին։ Ես չեմ առանձնացնում Սյունիքը, որտեղ սուտը, գեղձիկը և ժողովրդի նկատմամբ հեկնանքը գա նաև Գեղարքունին կա Արագածոտնում, կա Քոթայքում, կա Արարատում, և
բազմաթիվ այլ մարզերում եւ մարզ առ մարզ մենք պիտի գնանք ասելու համար, որ մերը մի անգամ քարոզաշավի համար չէ, որ գալիս ենք, մենք գալու ենք միշտ, որովհետեւ սա իմ լավ իմաստով, ոչ թե սեփականություն, բայց ես եմ պատկանում այս քաղաքին, այս մարզին եւ մեր հանրապետության, եւ պիտի լինենք ամենտեղ, որտեղ հայի շահ եւ քաղաքացու իրավունքը հարվածի տակ է, նժարի վրա մենք ներգա պիտի լինենք։ Եւ կարծում եմ, որ փոփոխությունը գա գիտակցության մեջ, ոգու մեջ, դեղ արդեն բացահայտ, կորիսը մի քիչ տանդաղ, բայց կհասնենք այն բանին, որ Սյունիքը հետ կվերցնի իր առաջադարի դերակատարումը, ոչ միայն պատերազմում, այլ նաեւ հայաստանյան խաղաղության պայմաններում։ Պարոն Վանյան, որքանով են իրատեսական ձեր պահանջները այդտեղ նշված կետերը, ելնելով նաեւ նրանց, որ արտադրության նախարարն ասաց, որ անտրամաբանական եւ հակասահմանադրական է քաղաքական իշխանությունը կիսել նախագահական ընտրություններից հետո։ Իմ գրծեր գործընկերը, ընկերը ձեր կուսակցության անդամ է, չէ՞ եղել նա։ Եղել է, այո, ղեկավար անդամ եղել է։ Իր բավածը սահմանադրական դատարանում ինքը հակասահմանադրական է, եւ ինքը գործ չուներ այդտեղ։ Եվ ես կընտրում եմ, որ որքան ինքը խելացի իրավապանի, ինձնից շատ ավելի խելացի, բայց ինքը ժողովրդի իրավունքը, խիղճը իրավունք չունի խլելու անգամ գեղեցիկ ձևակերպումներով։ Իմ եւ մեր առաջարկը շատ բանական է, շրջահայաց է, միտված է, որ ապրիլի 9-ին մենք ունենանք ազգային միասնություն, չլինի բաժան-բաժան մեր ժողովուրդը, եւ հիմա 8 օր ունենք, որ այս գործող նախագահը եւ իշխանությունը որոշեն, ուզում են գնալ ազգային միասնության ճանապարհով, թե ոչ։ Եթե իրենց խոսնակը իմ գումից հարկված պարոն Թովմասյանը, որը վերջի շրջանում շեղվել է ճշմարիտ ուղուց, ես ցավում եմ դրա համար, եթե ինքը շատ լավ կադր է, խելացի դրա է, բայց եթե մեր այսպես աստղերից մեկը կառավարությունում, ինքը պիտի մտնի գուսակցականացված բադրվագների այսպես անգամ դիտավորյալ ապատիագատվության ուղղության, ես համարում, որ ինքը նույնպես պիտի պատասխանդա իր ոչ թե պետական, այլ արդեն գուսակցական հրահանգված դիրքորոշման համար։ Ես պատրաստ եմ նստել ցանկացած քննադատություն, բայց բոլորս գիտենք, մենք պետք ունենք հիմա քաղաքական համազգային լուծում, իսկ եթե գա գամքը քաղաքական մեջ, ուրեմն կլինի հնարավորությունը, իրավական եւ համաբարփակ փաթեթ հանկուցալուծման ծրագիր ներկայացնել հայ ժողովրդին։ Ես չեմ ուզում ապրիլի 9-ից հետո գնալ զուգահեռ ճանապարհներով, պատրաստ եմ գնալ հետո պարոն Սարգսյանի պատասխանը դրականորեն, եթե ինքը բահը ընկալի եւ ժողովրդին դես ճանապարհին հանդիպի, բայց իր քայլի բացակայությունը կամ իր բադրվագները, իր կուսակցականացված եւ շատ անգամ գերդախոս շրջապատից եւ հիմա նաեւ արտահայտության նախարարից, եթե դա է մոտեցումը, ես պիտի ցավեմ ասելու համար, որ ազգային միասնությունը անպայման կգայանա, եւ գտնում եմ իմ կյանքի գնով այդ միասնությունը իրավունքի ներքո կգայանա, բայց արդեն առանց իրենց, ուզում եմ, որ միասին լինենք։ Ձեր իմանը, թե դուք ինչ եք, ամենից շատ ինչի պակաս եք զգում, պարոն Հովանեսյան, հայ ժողովրդին ձեր կողքի կանգնելու, ֆինանսների, որպեսզի այս սկսած շարժումը առաջ տանելու, ինչն է ամենից շատ ձեզ, որ ասում եք։ Ես որևէ պակաս չունեմ, բայց ես ակնկալում եմ, որ իմ համակարգացները եւ հայ ժողովրդի գերագշի մեծամասնությունը, որտեղ մեր փոքրամասնությունը իսկապես մեգա լցոնումով եւ դիազիկով, մյուսը ասպես Սրդանց քվեյով պրոգրամացիոնը յաղի քրեալ գտնած է։ Հավատնում եմ, ախոսական ժողովրդի պարզապես ես քանի անգամ ցույցել եմ, որ սա արդեն ժողովրդի պայքարն է, Հայաստանի քաղաքացու պայքարն է։ Փետրվար 18-ին մի քայլով, մի հավատանքով Չարենցյան մեկնար գտվեց, եւ հիմա շարունակությունը եւ ավարտը ժողովրդի եւ Հայաստանի քաղաքացիների դիրույթում են։ Ես կլինեմ որպես ուղեկից։ Դրա համար թե նյութական անհրաժեշտ միջոցները, թե քարոզչությունը, թե հավաքվելը, թե համազգային ներուժ իրականություն դարձնելը, այդ դա արդեն բոլորիս պարտականությունն է։ 96-ի պարոն Հովանեսյան, Մղազգեն Մանուկյանին չհաջողվեց, 98-ին Կարեն Դեմիրճյանին չհաջողվեց, 2003-ին չհաջողվեց Ստեփան Դեմիրճյան, 2008-ին Լևոն Տեր-Պետրոսյանին, դուք ինչպես է փորձելու այս վիճակից դուրս գալ, եթե որ
ստեղծում է փակուղի փաստորեն, ինչ եք մտածում անել, նոր ինչ եք առաջարկում այս վիճակից։ Ես հարկում եմ բոլոր նախորդ պայքարողներին, համաձայն լինելով, դեղ նաև որոշ դարացայնություններ ունենալով նրանց հետ, բայց իրենք պայքարել են, ժառանգել են, գտագել են այս վիճակը, եւ կարծում եմ, որ առանց մեծ դարբերակումներ անելու կարող եմ ասել, որ դարբերությունը այն է, որ այս պայքարը իսկապես անվանական պայքար չէ այլևս, եւ ժողովուրդը ինչ է լինի այս ամենիչի հանգրվանը, եւ ես լավադես եմ, գիտեմ, որ գնում ենք դեպի հաղթանակ, բայց ինչ է լինի, դա ժողովրդի պատասխանատվությունն է, թե նյութական, թե բարոյական, գազմագերպչական եւ վերջապես փետրվար 18-ի վճռորոշ կվեն իգադար ածելու համար։ Հիմա մենք գտնվում ենք գորիսեցի մեր հայրենագիսների տանը, երբ իվ այսօր զարտնեցին, պիտի չպատկերացնեին, որ այստեղ պիտի ունենային կենդանի ասուլիս։ Շնորհակալություն, որ մամուլի ակումբ դարձրեցինք ձեր բակը, ոչինչ, աստված բայի ձեր տունը, ձեր ընտանիքը, բարի աբակա ձեզ, գնաք Սիսիան գնացիք։ Այս պահին մենք Գորիսից կուղևորվենք, դեպի Սիսիան, որտեղ նախատեսվում է հանդիպում Սիսիանի բնակիչների հետ։ Ես հիշեցնեմ, որ շարունակվում են ժառանգություն կուսակցության առաջնորդ փետրվարի 18-ի նախագահական ընտրություններում երկրորդ տեղը զբաղեցած եւ այդ պաշտոնական ընտրությունների պաշտոնական արդյունքները չընդունող Ռաֆի Հովանիսյանի մարզային այցելությունները։ Առաջին այցելությունը Սյունիքի մարզում է, եղել ենք արդեն Կապան քաղաքում, այնուհետև քիչ առաջ Գորիս քաղաքում ենք, եւ այստեղից հիմա ուղևորվում ենք Սիսիան։